Հաճախորդն եկել է լիմոն ա ուզում, ասում եմ չկա, քաղաքապետարանի դեմն ա, գնացեք ընդերից վերցրեք։ Ասում է ոնց ձեռս առնում, ասում չէ, քաղաքապետարանը հավաքել տարել ա։ Քաղաքապետարանն առգրավել է առևտրականների խանութի դիմաց դրված ապրանքները, փողոցային առևտուրն են կանխում։ Ահավոր ա, էս ժողովրդի հետևից են ընկել ուղղակի։ Ուղղակի ընկել է ժողովրդի, մեղ չեն, տանջում են, լգան բանջարեղենի գործ անեն, տենան ինչ ա։ Բերում ես փչանում ասաղ։ Գիշեր ցերեկ չենք քնում, շուկան է, սաղ գիշեր շուկան ենք ելնում։ Դե հազար ու մի դժվարություն կա։ Ինչ եղել ա դուրսը դրած։ Ինչ եղել ա, էդի վեկալ է տարել են։ Համ տարել են, համ էլ տուգանել։ Ու մենակ ինձ չէ, բոլորին։ Թալանչու պես մի ակնթարթում սրբեցին տարան օրվա ապրուստը, ասում են Աջափնյակ վարչական շրջանի առևտրականները։ Դատարկված արկղերը վկայում են, այստեղով քաղաքապետարանն է անցել։ Ուր տարան, մենք էլ չգիտենք։ Կարող է տարան իրանց տները, ով է հասկանում։ Ոչ մի բան էլ չեն արձանագրել։ Ոչ մի բան, աբսոլյուտնի, ոնց որ ռազմոյ անողներ ելնեն։ Եկան սենց մի 30 հոգով միլիցիաներ հետները, իրանց պատձերժկան այդ գրուպա, որ իրանց հանկարծ բան չասեին, այտենց եկան սաղ թալանչի պես հավքին ու տարան։ Նստած եմ եղել, մենք մինչև տեսա, տենամ հասան ու լցվում են 20-30 հոգով։ Ու տանում են, ասում եմ, ուր ես տանում, ով ես։ Ոչ մի բան, հավաքին ու գնացին։ Իրանք էլ կայնես նկան, ոչ լրագրող կար, ոչ բան կար։ Իրանց ասելու քաղաքապետարանն էր։ Գազը կայնեցրին ու բարձում էին մեջը։ Փողոցային առևտուրը կոչվում է, որ փողոցի մեջտեղը դնեն առանց աձեի, առանց բանի ապրանք ծախեն։ Եթե իրանք չգիտեն, թող իմանան բանը որն է։ Փողոցային առևտուրը, այստեղ մենք հարկ ենք տալիս, իսկ եթե էսի ավելորդ է, կարան ասեն, էսի հանեք, մի դրեք։ Առևտրականները վստահ են, առաջիկա ընտրություններն են այս ստուգայցերի պատճառը։ Նրանց խոսքով իշխանությունն ուզում է ցույց տալ, թե աշխատում է, միայն թե առևտրականներից ձայն չի ստանա իշխանությունն, ասում են։ Նիկողոսը թող մտածի, որ 100% իրան ընտրող չի լինելու։ Ընտրություն ալի, չլի, իրան ընտրող չկա։ Չկա, հենց որ իմացեք, ստե ոչ մեկ իրան, ոչ մի առևտրական իրան չի ընտրելու։ Ինադու են անում երևի, էլի, որ ժողովրդին գցեն քաոսի մեջ, որ էլի ուղեղները շեղեն, էլի մեկը մեկի հանդեպ հանեն, այ տենց բաներ կարան անեն։ Մեր խանութի դեմը մի շարք դնում ենք, թաղապետարն էլ գալիս է ասում է մի շարք դրեք, բայց այդ ասելուց հետո գալիս են հավաքում տանում են։ Մի քանի օր առաջ էլ մարտի 10-ին Երևանի Մաշտոցի պողոտայում միրգ բանջարեղեն վաճառող կինը պառկել էր Փինքբերի բեռնատարի առաջ, որ չտանեն իր ապրանքը։ Այս կնոջ ապրանքը նախկինում էլի են առգրավել։ Թե ինչքան ապրանք են առգրավել և ուր են տարել, քաղաքապետարանը խոստացավ պատասխանել, երբ գրավոր հարցում լինի։ Զարուհի Սահակյան, Հենրիկ Համազասպյան, Հայլուր։